750 միլիոն ծրագրի մասին ընդհանուր։ Ես ուզում եմ իմանալ դրանք որ ոլորտներում են, ինչ ներդրում այն ծրագրերը եւ դրանից որը հիմա ինչ փուլում է հասել։ Դրանք նախ արդեն 83 70-ի փոխարեն 89 դները 89 ուրեմն 95 89 մոտավորապես 3.3 միլիարդ դոլար հանրագումարով այդտեղ երկու խումբ ծրագրեր կան, որովհետև բոլորը քննարկման տարբեր մակարդակում են գտնվում, կան նպատակը նախ պարզաբանեմ, վարչապետի հանձնարարությամբ բոլոր այն ծրագրերը, որոնց վերաբերյալ ծրագրի հեղինակները իրենց նախաձեռնությամբ դիմում են կառավարությանը այս կամ այն կերպաջակցություն խնդրելու դիմումով, մենք դրանք հաշվառում ենք, հավաքում ենք 1.5-ական ցուցակի մեջ, զեկուցում ենք պարբերաբար վարչապետի աշխատակազմ, որպեսզի հնարավոր լինի նաև հետագայում հետևել յուրաքանչյուր ծրագրի ընթացքով տեղի ունեցող զարգացումներին, խոսել այն խնդիրների մասին, որոնք առկա են եւ պահանջում են լուծումներ, եւ ինչպես նաեւ հետևել, եթե ամեն ինչ նորմալ է։ Տարբեր բնագավառներում են էներգետիկա, քաղաքաշինություն, ազգնաբերություն, զբոսաշրջություն, գյուղատնտեսություն, այսինքն բոլոր բնագավառներին վերաբերող տեղեկություններ այդտեղ կան, դա գաղտնի ցուցակիչ է, ես ձեզ կտրամադրեմ անունները հանված ոլորտներով, որ կատարված ինչ-որ ներդրում աշխատանք կա, որ սկսել են արդեն բանալը։ Այն 770-ը, որ դուք նշում էիք, այդ 3.3 միլիարդից առանձնացված են մոտ 800 միլիոն դոլար արժեքով, ընդհանուր արժեքով ծրագրեր, որոնց ուղղությամբ այո քայլեր են արված։ Մի դեպքում սարքավորումներ են ներգրավացի արդեն պատրաստ են մոնտաժման, մի դեպքում դրանք ճանապարհին են, մի դեպքում շինարարական աշխատանքներ են իրականացվում, այսինքն բազմաթիվ տարբեր զարգացումներ կան, որոնք վկայում են այն մասին, որ մենք ունենք ընթացքի մեջ գտնվում, ինչպես եւ միշտ դինում։ Շատ լավ, պարոն Խաչ, եթե այդ ներդրողները ձեզ են գալիս դիմում, տարբեր կառավարության են դիմում, օրինակ վարչապետին, ասում են, որ գնում եմ ընդ դիմում վարչապետի հետ միանգամից հանդիպել առնվազն փող վարչապետի, լավ հարաբերակի կոնե էկոնոմիկայի նախարար, բայց ավելի շատ օգտվում են վարչապետից։ Ամեն ինչը լինում է, եւ դուք ճիշտ եք, որ շատերը նախընտրելի են համարում կամ անհրաժեշտ են համարում վարչապետի օգտվել։ Տեսակ անցած շաբաթ մեկ տեսագրություն առնվազն պարզաբանվեց, որ ամերիկահայ ներդրողներ կային, վարչապետի հետ հանդիպեցին, պատմեցին իրենց ծրագրերը, այդ թվում նաեւ ցույց տալով են հավանական ոլորտները, որտեղ առաջիկայում կդիմեն կառավարության ժողովրդին։ Հիմա քանի ծրագիր է, դու 83 ասացիք, եւ եթե միաշա քանի ներդրում այն ծրագիր կա սեղանին։ Այդ կարգի մոտավորապես 8-10 տասնյակ եւ ավելի, հա, դեք այդպես ասեք։ Կներես Հասմիկյան ու ավարտեմ Երևան։ Պարոն Խաչատրյան, տեսեք վարչապետ լավ կառավարությունը իրավապահ մարմինները սպայկայի դեմ են ինչ որ գործեր հարուցում են, մյուս տնտես խոշոր տնտեսվարողների, սա չի այսպես բանանում վախեցնում ներդրողներին, որ եթե իրենք էլ կան վաղը այդտեղ ներդրում անեն, մի բան էս կոմենտում կա վարչապետի դուրը չկան հանկարծ, մեկ էլ հոպ առավոտյան մեկը կմտնի ու մի 8 միլիոն միլիարդի բանը փոխվում։ Ես կարծում եմ, որ դուք ձեր հարցի պատասխանը գիտեք եւ դա որևէ կերպ չի կարող մեկնաբանվել որպես տերոր առաջինը, եւ որևէ կերպ չի կարող մեկնաբանվել որպես վարչապետի կամ կառավարության մեկ այլ անդամի կողմից առնվազն ինչ բառ է դեպքում ավելի ճիշտ, իրենք դեպտեղ անելիք չունեն, այդտեղ կա իրավապահ կառույցների եւ կազմակերպության միջև եղած, այո, տվյալ դեպքում հարկային, որովհետեւ մաքսային, իսկ մաքսային նույնպես իրավապահ է այդ հանգամանքներում, հարցի պարզաբանման առաջացումը չէին անում, հիմա այդ իրավապահները այս իշխանության իրավապահներն են, ես կարծում եմ, որ անում էին որպես իշխանության կողմից քայլ դա։ Տեսեք, ես չեմ ցանկանում որևէ կերպ գնահատական տալ այն հարցին, թե իրավապահները ինչպես են գործել, ինչպես են գործում։ Իրավապահները հիմա պարոն Անանյանը զուգահեռաբար պարզաբանումներ է տալիս, վստահ եմ, գրեթե նման հարցի առնչությամբ, եթե մի բան իրենց հայտնի է դարձել եւ օրենքն ասում է, որ իրենք այդ դեպքում պետք է գործողություններ կատարեն, պետք է կատարեն։